Մենք ձեզ հետ միասին դեռևս չենք բավարարել ամբողջությամբ հանրային ակնկալիքը առանձնացված ավագ դպրոցների գոյության, գործունեության և արդյունավետության հետ կապված, որը դրված էր 2008 թվականից սկսված այս բարեփոխման հիմքում։ Երբ որ ինձ հարցնում են կայացել են արդյոք ավագ դպրոցները Հայաստանում, բնական է ես միանշանակ պատասխան չեմ տալիս և այսօր էլ չեմ տալու, որովհետև ավագ դպրոցների շարքում մենք ունենք շատ լավ աշխատող, կարելի ասել արդեն կայացած ավագ դպրոցներ, որոնք հասկանում են ինչի համար են իրենք այդպիսի կարգավիճակ ստացել, որտեղ մանկավարժական կոլեկտիվները տնօրենի գլխավորությամբ կյանքի են կոչում պետական կրթական քաղաքականությունը, և մենք ունենք ավագ դպրոցներ, որոնք ցավոք դեռ հեռու են իրենց ուսումնառության կազմակերպման մակարդակով, կրթության որակով, օրինականության ու արդարության պահպանման սկզբունքներով այն տեսլականից, որ մենք դրել ենք ձեզ հետ միասին այս քաղաքականության հիմքում։ Ինչ է հասարակությունը ակնկալում այս նման տեսակի դպրոցներից։ Դուք գիտեք, որ մենք առ այսօր հանրային քննարկումների և քննադատության մեջ ենք կապված առանձնացված ավագ դպրոցների գոյության հետ։ Միանշանակ է, որ դպրոցի այս տեսակը Հայաստանի կրթական համակարգին հարկավոր էր, և մենք ճիշտ որոշում ենք կայացրել 2008 թվականից անցնելով տվյալ համակարգի ներդրմանը։ Միանշանակ է նաև այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունում 12 ամյա հանրակրթությունը այլընտրանք չունի։ Բոլոր այն քննարկումները, արդյոք պետք է 12 ամյա դպրոցը և արդյոք պետք է առանձնացված ավագ դպրոցը, ինձ համար կարևոր են որպես նախարար և քաղաքական գործչի, բայց բովանդակային առումով քաղաքականության փոփոխության չեն բերելու, որովհետև պետությունը իր որոշումը կայացրել է տարիներ առաջ, հենվելով ազգային դպրոցի ավանդույթների, ինչպես նաև միջազգային կրթական փորձի վրա։ Ուրիշ հարց է, թե ինչպես ենք մենք դեպի այդ մասին իրականացնում այս քաղաքականությունը։ Նորից կրկնեմ, որ ճանապարհը ընտրված է ճիշտ, սակայն այն տեմպային արագությունը, որով մենք անցնում ենք ձեզ հետ միասին այս ճանապարհը, ինձ չի բավարարում, ոչ միայն ինձ չի գոհացնում, այլև չի գոհացնում նաև հանրային հատվածի լայն շերտեր, որովհետև ակնկալիքը ավագ դպրոցից այնուհանդերձ դեռ ամբողջությամբ բավարարված չէ, ոչ նախարարությունում, ոչ հասարակության մեջ։ Ավագ դպրոցներից, որոնք նախարարության ուղիղ ենթակայության տակ են, ես առաջինը ակնկալում եմ և պահանջում եմ Հայաստանի Հանրապետության կրթական օրենսդրության ամբողջական և լիարժեք կիրառում։ Սա վերաբերում է ինչպես կադրային քաղաքականության և ռազմական համակազմերի համալրման և պահպանման քաղաքականության, այնպես էլ կրթական գործընթացի կազմակերպման։ Գաղտնիք չէ հատկապես Երևանում, որ մեր ծնողական հանրույթի մի մասը շահագրգիռ է, որպեսզի երեխան չգնա դպրոց վերջին տարվա ընթացքում։ Այս երևույթի դեմ շատ դժվար է պայքարել, որովհետև ընկալումը, երեխայի կրթություն ստանալու իմաստի ընկալումը մեր և այդ ծնողներին մի քիչ տարբերվում է։ Ծնողի համար վերջին տարին հնարավորություն է երեխային ամեն կերպով պարապացնել երեք առարկայական քննություն հանձնել համար ընդունվելու, մեր ու ձեր գործունեության իմաստը լիարժեք գիտելիքներով և արժեհամակարգով ձևավորված քաղաքացու թողարկումն է հասարակության։ Ակնհայտ է, որ վերջին տարիների ընթացքում մեր գործողությունների շնորհիվ շատ մերձեցվել են հանրակրթություն և գուհական ընդունելության համակարգեր, ընդունելության գործընթացներ համակարգեր։ Այսօր շատ հեշտ է առանց կրկնուսույցի մոտ պարապելու ընդունվել ցանկացած գույք, ես կարող եմ դասից ասել։ Եվ դա արվել է նաև նախ և առաջ այն հանգամանքի շնորհիվ, որ շտեմարանների ներմուծումը թույլ տվեց կանխատեսելի դարձնել ընդունելության գործընթացը, կրկնուսույցների միստիկական, մոգական ուժը, որ իրենք կարող է թեստերի հետ կապված ինչ-որ մի առնչություն ունենան և իրենց մոտ պարապելով երեխան կարող է նախապես ինչ-որ մի բան իմանալ ընդունվելու համար, այդ լեգենդը վաղուց իջիկ է դարձել, որովհետև նման խնդիր այլևս չկա։ Երկրորդ ապացույցը նա է, որ մենք ունենք բազմաթիվ ուսանողներ, ուսանողների համակազմի կեսից ավելի մարզերից են։ Եթե Երևանում կարող են ծնողներ ավելի հեշտ գտնել ինչ-որ հայտնի անուններ, ակադեմիկոսներ, դոցենտներ, պրոֆեսորներ, անգյոնի վարիչներ, որոնց մոտ երեխան պետք է պարապի, ապա ակնհայտ է, որ գյուղական համայնքներում, մարզերում առասարակ կրկնուսույցների նման տեսակի գոյություն ուղղակի
հարցականի տակ էլ չկան այդ կադրերային տակ, բայց երեխաները մեկ են ընդունվում են։ Մեկ է ընդունվում են, ստանում շատ բարձր գնահատական է։ Մենք ձեզ հետ միասին պետք է ավագ դպրոցը գրավիչ դարձնենք երեխայի համար։ Եթե դա չի ստացվում անել այս փուլում, դա չի նշանակում, որ դա երբեք չի ստացվելու համար։ Քանի որ ընդունելության տենդը այլևս չի վարակում մեր հասարակությանը և վերջին տարիների ընդունելության քննությունները ցույց են տալիս, որ դա բավականին լավ իմաստով անհետաքրքիր պրոցես է, անհետաքրքիր է թե լրագրողների համար, թե հասարակության համար առհասարակ, ապա ակնհայտ է, որ մենք դեռ շատ բարվոք միջավայրում ենք հայտնվում, որպեսզի կարողանանք վերահաստատել ավագ դպրոցների գոյության իմաստը։ Կարգապահության հետ կապված ես ուզում եմ շատ պարզ խոսել ձեզ հետ հետևյալի մասին։ Մենք երկու տեսակի գործողություններով ձեզ ամբողջ տարի վերահսկելու ենք և մոնիտորինգի ենթարկենք երեխաների աճախումների հետ կապված։ Ինձ մեծ տհաճություն ու դառնություն են պատճառում այս խոսակցությունները, որ երբեմն ասում են նաև իմ ականջին, որ ծնողներին հաջողվում է ինչ-որ կերպ պայմանավորվել ծնորենների հետ երեխաների չհաճախումների հետ կապված։ Նորից կրկնեմ, որ այս տարի մենք ավելի խիստ ենք մոտենալու այս հարցին և տոտալ վերահսկողության տակ եք գտնվելու դուք։ Ոչ միայն կրթության նախարարության կողմից, այլ նաև հարկ եղած դեպքում ես ինձ վերապահելու եմ լիազորություն դիմել նաև պատկան մարմինների։ Ցանկացած տեսակի նման ինֆորմացիա, որը հասնելու է իմ ականջին և հաստատվելու է, ունենալու է դառը հետևանքները։ Ես թույլ չեմ տալու, որ ինչ-որ մի տնօրեն իր թուլություններին և գայթակություններին չդիմանալու պատճառով ստվերի ամբողջ համակարգի գործունեության և գոյության իմաստը։ Հետևաբար, այս խնդիրը լինելու է իմ անձնական ուշադրության կենտրոնում, անձամբ տարվա ընթացքում այցելել եմ բոլոր այն ավագ դպրոցները, որոնք կգտնվեն իմ այցելությունների գրաֆիկում մարզերում, և բնականաբար Երևան քաղաքում նույնպես։ Այս խնդրով զբաղվելու են նաև փոխնախարարները, աշխատակազմի ղեկավարը և հանրակրթության վարչության պետը։ Սա մի բան։ Այցելելը լինելու են անակնկալ, կարճ և հետապնդելու են նպատակ աչքով տեսնելու, ինչպես են կազմակերպում դասընթացները առօրյա սովորական աշխատանքային օրերին։ Երկրորդ գործիքը դա մշտական, տեսչական, մոնիտորինգային գործողություններն են լինելու, որ իրականացրել են կրթության պետական դերության կողմից իմ անձնարարությամբ։ Մենք ձեզ հետ միասին ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր մոտ կարգապահական հարցերը, իսկ դրանից բխվում են ուղիղ համեմատական են նաև ակադեմիական հարցերը, լուծվեն լավագույնս։ Հաջորդ հարցը, դուք գիտեք, որ անցյալ տարիների ընթացքում դուք էիք բարձրաձայնում խնդիրը, որ անհավասար դաշտում են գործում առանձնացված ավագ դպրոցները և ուսումնարաններն ու քոլեջները, որովհետև այդ ժամանակ գործող իրավական դաշտը թույլ էր տալիս ուսումնարանների և քոլեջների երազանցիկ շրջանավարտներին առանց քննությունների միանգամից տեղափոխվել երկրորդ կուրս այս կամ այն մասնագիտությամբ այս կամ այն ուղի։ Դուք խնդիրը բարձրացրեցիք, ես խնդիրը ընդունեցի, դիմեցին կառավարությանը, մշակեցին օրինագիծ, ազգային ժողովը ընդունեց։ Այսինքն այն հարցը, որը դուք բարձրացնում եք տարիների ընթացքում, այլևս լուծված է։ Այս տարվանից ուսումնարանների և քոլեջների ուսանողները, նոր ընդունվող ուսանողները, այլևս չեն ունենա այդ հնարավորությունը։ Առանց քննությունների չեն կարող տեղափոխվել երկրորդ կուրս։ Մենք օրենքում թույլ տվեցինք հետևյալը, որպեսզի, եթե չգիտեք, իմանաք, որ այդ մեխանիզմը քոլեջից կամ քոլեջից բուտ տեղափոխվելու մեխանիզմը պահպանվել է, սակայն այդ տեղափոխությունը պետք է կատարվի հեռակա համակարգ երկրորդ կուրս։ Այսինքն այն բնական առավելությունը, որ ստանում էին այդ երեխաները ի համեմատ ավագ դպրոցի շրջանավարտների, վերանում է, որովհետև ընդունելությունը արվելու է հեռակա համակարգում 1, իսկ տարիների առումով հեռակա ուսումնառությունը մի տարի ավել է քանարկան, ուստի նպատակ շահագրգռվածություն ժամանակ շահելու այլևս չի լինելու։ Դուք ստանում եք այնքան գումար, ինչքան աշակերտ ունեք։ Ինչքան աշակերտ ունենաք սեպտեմբերի 10-15-ի վերջին հաշվարկով, այդքան գումար կստանաք։ Բնականաբար ավագ դպրոցների երեխեքը ֆինանսավորում են ավելի մեծ չափով,
քան անկրկության այլ մակարդակներում սովորող երեխաները, հաշվի առնելով նաև ուսումնական ծանրագրավածություն։ Շատ կարևոր բան հիշեցրեցիք, ինչ շնորհակալ եմ։ Մենք չունենք անցյալ տարի պարտքով դպրոց, ավագ դպրոց, ինձ այդպես են զեկուցել։ Մենք այլևս երբեք չպետք է ունենանք պարտքով ավագ դպրոց։ Այն տնօրենը, ես նորից կրկնեմ, ինչ որ ասում է անցյալ տարի և կարծես թե աշխատեց իմ ասածը, այն տնօրենը, ով տարին կփակի պարտքով, այլևս չի աշխատի տնօրեն։ Ինձ չի հետաքրքրելու հիմնավորումները։ Եթե կա ահազանգ, խնդրեմ եկեք հիմիկվանից ահազանգեք նախարարությունում, տեսնենք միասին ինչպես կարող ենք օգնել։ Բայց դեկտեմբերի 25-ին ես չտեսնեմ, որ կա պարտքով, աշխատավարձի պարտքով, կոմունալ պարտքով ավագ դպրոց։ Պահեք այնքան աշխատակից, որքան ունեք աշակերտ։ Ծախսեք այնքան, ինչքան ստանում եք։ Ես հասկանում եմ ֆինանսական վիճակների, ես չեմ։ Ֆինանսական վիճակը դպրոցների շատ տարբեր է, հատկապես սակավաթիվ աշակերտություն ունեցող ավագ դպրոցներին դժվար է դիմակայել։ Կոպիտ ասած, տակի դասարանները պրծնում են, վերևները այդքան չեն լցվում։ Գիտեմ պրոբլեմը։ Գիտեմ նաև, որ դուք էլ ստիպված կանգնածաք ձեր դպրոցի մակարդակում ծանր երկընտրանքի առջև, կիսել ժամերը ուսուցիչների մեջ չկրճատելով, թե այնուհանդերձ գնալ կրճատումների։ Որոշումները ձերն են, հարգելի տնօրեններ, մենք չենք միջամտում։ Դուք որոշեք, պահում եք մի ուսուցիչ 22 դրույք ժամով մի դրույքով, թե կիսում եք դա այնքան, որ մարդը մի ժամ ունենա։ Որպես եթե վերցնենք բացառապես կրթության տեսակետ, իհարկե ճիշտը կրճատումներն էին, ուսուցիչը պետք է լիարժեք աշխատի, բայց կրթությունը նաև գործատու է, կրթությունը նաև սոցիալական պատասխանատվություն ունի, մենք ապրում ենք հասարակության մեջ, որ ունի սոցիալական խնդիրներ, և մենք ինքներս զերծ ենք մնում մասսայական կրճատումներից, բայց որոշումները ձերն են, նախարարության վրա չգցեք մարդ անելուց, դուք որոշեք, պահում եք թե չեք պահում, մարդ ազատելուց առաջնորդվել բացառապես օրենքով և արդարամտության սկզբունքով։ Երեք ունեիք քաղաքացիների ընդունելություն, երեք բողոք ունեմ ավագ դպրոցներից։ Չգիտեմ, հասցրել եք Տիկինովանեսյան խոսել տնօրենների հետ, վերջում խոսեք, որպեսզի ինձ երեկոյան զեկուցեք։ Կրճատումները անխուսափելի են, նրանք չպետք է կրեն զանգվածային բնույթ, դրա որոշումների, դրանց մասին որոշումները կայացնում եք դուք, պատասխանատվությունը ձեր վրա է, ես պահանջել եմ բացառապես օրենքի կիրառում և արդարամտություն։ Եթե ունեք կենսաթոշակային տարեթի մանկավարժ, բնական է, որ առաջին հերթին այդ մանկավարժներին պետք է խնդրեք, որ նրանք իրենց տեղազիջեն ավելի երիտասարդ կադրերին։ Ակնհայտ է դա։ Եթե ունեք վաստակավոր մանկավարժ, եթե ունեք ուսուցիչ, որը ստացել է պարգևներ և այլն, բնականաբար իրեն պետք է վերջին պահին մտածեք, կրճատելու եք, թե չէ։ Չեք կարող թողնել մեկին, որը չունի ճանաչում և կրճատել մարդու, որը ունի պետական նաև ճանաչում ու գնահատական է ստացել իր աշխատանքի օգոստոսյան դեպքերը սահմանին ցույց տվեցին, որ մենք դες այդ կարիք ունենք նորովի մոտենալ հայնասիրական դաստիարակության խնդիրներին։ Մեր հասարակությունը վերից վար դրսևորեց այդ հայնասիրությունը, յուրաքանչյուրն իր տեղում, վերագրողից մինչև զինվոր, քաղաքական գործիչ մինչև գյուղատնտես, բայց այնուհանդերձ խնդիրը վերարժևորելու և կարևորելու հարթության մեջ մենք նախաձեռնելու ենք նոր ծրագիր, որը կամաց-կամաց ներդրվելով պետք է դառնա համահանրապետական նոր պատանեկան ռազմահայնասիրական կազմակերպություն։ Մենք աշխատելու ենք այսօր երկրապահ կամավորական միության պատանի երկրապահ ակումների միջոցով և այդ փորձը և պաշտպանության նախարարության ու կրթության նախարարության կողմից մշակված մեթոդաբանություններն ու ծրագրերը համադրելու ենք այսօրվա մեր իրողությունների հետ և անցնելու ենք, սկսելու ենք մի գործընթաց, որը վերջում պետք է հանգեցնի հայնասիրական կրթությանը ինստիտուցիոնալ ձև տալու նոր ծրագրի։ Ուշագիրը կստորագրվի մոտ ապագայում, եռակողմ ուշագիրը, և այդ ուշագիրը պարտադիր կլինի կատարման համար բոլոր դպրոցները, ոչ միայն ավագ դպրոցները, որովհետև այս ծրագիրը պետական ծրագիր է և ոչ թե գերատեսչական։